Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով նախորդին Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի նիստը շատ բուրն է անցել։ Հանդիպումը բավական մարդաշատ է եղել, հիմնական խոսողը նիստի ժամանակ եղել է Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը։ Ելույթ են ունեցել նաև Կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը և Հայաստանի Հանրապետական Կուսակցության մամուլի խոսնակ Էդուարդ Չարմազանովը։ Օրաթերթը նշում է, որ փակ հանդիպման ժամանակ նրանք ասել են, թե իշխանությունների վստահությունը գնալով Հայաստանում թուլանում է, ու իրենք 2020 թվականին պետք է ավելի ակտիվ գործունեություն սկսեն։ Նիստի ժամանակ նաև անդրադարձել են արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու սցենարին, որպեսզի ձևավորեն նոր թիմ, ավելի երիտասարդ կազմով։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության անդամները նաև միմյանց ամանորեն շնորհավորել և որոշել Հայաստանում նշել ամանորը։ Ժողովուրդը տեղեկացել է, որ Սերժ Սարգսյանը ևս ամանորը կնշի Հայաստանում։ Հիշեցնենք, հատուկ քնչական ծառայությունը Սերժ Սարգսյանի նկատմամբ քրեական գործի շրջանակներում խափանման միջոց է ընտրել ստորագրությունը երկրից չհեռանալու մասին։ Ըստ Փաստերթի կենտրոնական բանկի մոտ կանգնած աղբյուրների փոխանցած տեղեկությունների, գլխավոր դրամատան ներսում սպասվում են մեծ տեղաշարժեր, որոնք անմիջական ազդեցություն կունենան բանկի ապագա գործունեության վրա։ Մասնավորաբար ըստ տեղեկությունների կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանը, բանկի ներսում ստեղծում է գործադիր կոմիտե։ Գործադիր կոմիտեի ստեղծումը միջազգային կառույցների, ինչպես նաև օրենքի պահանջ է, սա իհարկե պաշտոնական վարկած է, բայց ըստ ֆինանսական ոլորտում շրջանառվող խոսակցությունների, եկող տարի հուլիսին դրանում է Ջավադյանի պաշտոնաբարման երկրորդ ժամկետը և հեռացող կենտրոնական բանկի նախագահը գործադիր կոմիտե ստեղծելով ուժեղացնում է կենտրոնական բանկում ներկա երիտասարդների թիմը, որը նրա նախագահության տարիներին աճել և բազմաթիվ փորձությունների միջով է անցել։ Ժողովուրդերթը գրում է 3 քաղաքացիական պայմանագիր կուսակցության կենտրոնական գրասենյակում տեղի է ունեցել ազգային ժողովի ինքայլը խմբակցության պատգամավորների հանդիպումը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի հետ։ Թերթը տեղեկացել է, որ նախարարի հետ հանդիպումը նախաձեռնվել է պատգամավորների կողմից, որոնք անձամբ են խնդրել հանդիպել նախարարին։ Պատգամավորները նախարարին խնդրել են ներկայացնել մեր անվտանգության երաշխիքները, քանի որ վերջերս լարվածություն է նկատվել հայ-ադրբեջանական սահմանին։ Տոնոյանի կողմից ներկայացվել է, թե ինչ իրավիճակ է եղել այս ընթացքում և ներկայացվել են նաև մեր անվտանգության երաշխիքները, իրականում որևէ նորություն կամ գաղտնիք չհրապարակելով։ Դեկտեմբերի 26-ին Երևանի պետական համալսարանում հրավիրվելու է հոգաբարձուների խորհրդի նիստ, որտեղ Երևանի պետական համալսարանի ուսուց խորհրդի նախագահ Դավիթ Ափոյանն ուսանողների հետ հանդես է գալու կոշտ պահանջով մրցույթ հայտարարել ռեկտորի Թափուր Պաշտոնի համար։ Իշխանությունները փորձում են նախկրթության մասին օրենքն ընդունել, նոր մրցույթ հայտարարել, որ իրենց թեկնածուն անցնի։ Նոր խորհուրդը 12 անդամից է, 6-ին նշանակում է նախարարը, 4-ին Երևանի պետական համալսարանը, 2-ը գործարար աշխարից։ Գրում է հրապարակ օրաթերթը հավելելով, որ այսօրվա խորհրդի նկատմամբ իշխանությունը վստահություն չունի եւ Արայիկ Հարությունյանի, Հովհանես Հովանիսյանի պահանջով մրցույթն անվերջ հետ արձակում են, ինչն էլ փորձում էր կանխել ուս խորհուրդը։ Ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը կանչել էր Դավիթին համոզել չանել նման բան։ Զրո արդյունք։ Ուստի 3 թատերականացված միջոցառմամբ ոստիկանների միջոցով բերման ենթարկեցին Ափոյանին համալսարանի միջանցքներով քաշ-քաշ անելով, որ ուսանողները վախենան եւ վաղվա նիստն անցնի ըստ իշխանական սցենարի, ասել է Երևանի պետական համալսարանի մի պաշտոնյա։ Հրապարակ թերթի հաջորդ անդրադարձն այսօր վարչապետի կողմից ծրագրողների պատվին պատկերասրահում կազմակերպված ամանորի ընդունելության մասին է։ Թերթը գրում է, որ հրավիրված են բոլոր հեղափոխական և հակահեղափոխական ծրագրողները։ Հարցին ամանորյա էլ ինչ ընդունելություններ է ունենալու պարոն Փաշինյանը, վարչապետի խոսնակ Վլադիմիր Կարապետյանն ասել է. «Ավանդական ընդունելություններ են, նոր բան չի լինելու»։ Նույն Սերժի ռեժիմն է փաստորեն լրագրողի դիտարկմանը Կարապետյանն արձագանքել է։ Այո, կներեք, էլի Սերժի ռեժիմին երևի դուք եք կարոտում այդ հանցագործը, որի մի աղբերը 30 միլիոն ա վերադարձրել, մի աղբերը թռած է, մի աղբոր տղեն փախած, հերիք հայելի է Սերժի անունը տակ։ Թղթակցի հարցին, թե պարոն Կարապետյան հումորի զգացողությունն էլ է կորցրել, թե ինձ շեղում եք, որ հարցս չտամ, նա պատասխանել է, որ կողմից նայում ես հանցագործ, գող, ավազակ ու եզդաբարձրաձայն եմ ասում, կարող եք ես ինչ ասել եմ գրել, մանրամասները թերթի այսօրվա համարում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է դեկտեմբերի 17-ին տեղի է ունեցել Սևան ազգային պարկ Պոակի տնօրենի Թափուր տեղի համար հայտարարված մրցույթը, որին հայտ էր ներկայացրել մասնակցելու 14 հոգի, բայց մասնակցել են 12-ը, հաղթող ճանաչվել է 7-ը։ Արդյունքում Պոակի խորհուրդը քվեարկել է առաջադրված թեկնածուներից Վարդան Վարդանյանի օգտին, որը Սևան ազգային պարկ Պոակի իրավաբանն է։ Ըստ որոշ տեղեկությունների Վարդան Վարդանյանի հովանավորը պարկի նախկին ղեկավար Վահե Գուլանյանն է, սակայն այստեղ հետաքրքիր է, որ Վահե Գուլանյանն այդ պաշտոնից սեփական դիմումի համաձայն ազատվեց, քանի որ անընդհատ նրան հիշեցնում էին ինչ-որ քրեական գործերում իր մասնակցության մասին։
և հիմա ստացվում է փոխարենը նշանակեցին նրա իրավաբանին։ Մրցույթի մասնակից և հաղթող յոթնյակից Կարեն Սարիբեկյանը աղմկահարույց մանրամասներ ներկայացրեց շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանի հետ հանդիպումից։ «Մենք հաղթող թեկնածուների հետ եկել ենք նախարարություն, հերթականությամբ մտնում էինք ներս, տղերքից դուրս էին գալիս, ասում էին, որ հարցնում են, թե ով է քո երաշխավորը, հովանավորը, մտածեցի կատակում են, բայց երբ ես ներս մտա, ինձ էլ հարցրին, երեք հոգու անուն նշեք, թե ով կերաշխավորի, կհովանավորի. Ոնց Հայաստանում պետք է երաշխավոր լինի, որ գործի ընդունեն, իմ երաշխավորը վարչապետն է»։ Մասնակիցները պնդում են, որ խորհրդի կայացրած որոշումը պետք է չեղարկվի։ Հրապարակ թերթը գրում է տարեվերջյան ավանդույթների համաձայն երկրի նախագահը, վարչապետը, ազգային ժողովի նախագահը հրավիրում են լրատվամիջոցների ներկայացուցիչներին, շնորհավորում նրանց ամոնորն ու Սուրբ Ծնունդը։ Նախագահ Արմեն Սարգսյանը պարզվեց, լրագրողների հետ հանդիպման փոխարեն որոշել է տոնական ընդունելություն կազմակերպել սահմանամերձ համայնքների երեխաների համար։ Լրատվականից թերթին ասել են, որ իրենք նախապատվություն են տվել բարեգործական ծրագրերին և նախագահականում ամանորյա տոնական միջոցառումը կազմակերպել են երեք, որին մասնակցել են Տավուշի մարզի սահմանամերձ 5 համայնքների և Գյումրիի շալե կենտրոնի շուրջ 200 երեխաներ։ Նրանց շնորհավորել է անձամբ Արմեն Սարգսյանը։ Երևանի ավականու ամենասկանդալային, բայց եւ ամենահմայիչ անդամներից մեկին, Թեհմինա Վարդանյանին, հրապարակ օրաթերթի տեղեկություններով երեք գնացել էին ուզելու։ Թերթին ասել են, որ մի երիտասարդ, որը պարզվում է հերվից հմայված է եղել Թեհմինայով, օրեր շարունակ զանգահարել է ավականու լույս խմբակցություն և հանդիպում խնդրել ավականու անդամի հետ։ Վարդանյանը վերջապես երեք ժամանակ է գտել ու ընդունել է նրան։ Պարզվել է, որ քաղաքացին նրա երկրպագուն է։ Երիտասարդն առաջարկել է հանդիպել, խոստովանելով, որ հավանում է Թեհմինային, բայց Թեհմինա Վարդանյանը դատել նաև նրա Facebook-յան էջի մեկնաբանություններից երկրպագուների պակաս չունի։ Հրապարակին տեղեկացրել են նաև, որ նրան ուզելու են եկել Տարոն Մարկարյանի քաղաքապետության օրոք, բայց նա որոշել է կենտրոնանալ ավելի շատ քաղաքապետերի և քաղաքային խնդիրների վրա։ Զարուհի Դիլանյան, Սերգեյ Ռաֆայելյան, 168 ժամ։